Իսկ արդար է, որ նախարարներն 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակներն ընդամենը մինչև 10,000-ով են Շատ, բարձրացնում։ Բա իրանք ուզում են ապրեն, թոշակառուն հեչ պարտադիր չի ապրի, իսկ իրանք ուզում են ապրեն, իրանց մի կտոր հացի գումարը արժի իմ թոշակը 37,000։ Իրա ասելով ինքը տենց անում, որպեսզի կաշառքներ չվերցնեն իրա ԿՊ-ականները, ինքը բաց է բաց ասում ա դրա մասին, բայց էդ էլ իրա կողմից կաշառք ա։ Իրանք, սենց ասեմ, կոպիտ բառ ա հնչում, բայց չեմ կարա չասեմ, ժողովրդի մասին չեն մտածում, մենակ իրանց շների մասին են մտածում։ 100%, ուրիշ բան ես դրա տակ չեմ տենում, որտեվ նայեք, հասարակ տրամաբանություն, դու երկրի ղեկավար ես, ուրեմն չգիտես այսօր ժողովրդի կարգավիճակը ինչ ա, որ դու ոնց որ ծիծաղաս, ձեռ առնես, ես էդ եմ ասում, էլի իրան գժի տեղ ա դրել, թե ժողովրդին ա, ինձ թվում ա ժողովրդին ա գժի տեղ դրել, ինքը լավ էլ գիտի ինչ ա անում։ Դե բնականաբար ինձ թվում է դա արդար չի լինի, որովհետև, նու, ես Ժողովրդի ձեռը գումար չկա, ապրել չեմ կարողանում, իսկ իրանք մեծ քանակությամբ գումարները ծախսում են, էսի արդար չի։